Աշոտ Նորիկի Ալեքսանյան։ Ծնվել է 2002 թվականի հոկտեմբերի 26-ին Վայոց ձորի մարզի Մալիշկա գյուղում։ 2008 թվականին հաճախել է տեղի դպրոց։ Ունի քույր եւ եղբայր։ Նա միջներ երեխան էր։ Աշոտը շատ աշխատասեր էր։ Նա իր հասակակիցներից շատ էր տարբերվում։ Սիրում էր ամեն ինչի ինքնուրույն հասնել։ Ուզում էր դառնալ ոստիկան։ Դպրոցն ավարտելուց հետո ժամկետային ծառայության է անցել հոկտեմբերյանում։ Պատերազմը սկսելուց հետո տեղափոխվել է Ջաբրայիլ։ Ուներ շատ նպատակներ եւ երազանքներ, սակայն կիսատ մնաց ամեն ինչ։ Զոհվել է հոկտեմբերի 22-ին։